Բարև ձեզ, բարև ձեզ, սիրելի խեցգետիներ, սա ձեր աստղաբանական կանխատեսում 2023 թվականի հուլիս ամսվա համար։ Եվ հուլիսը ձեր ամիսն է, սիրելիներս, արդեն իսկ հունիսի 22-ից հետո եւ մինչեւ հուլիսի 23-ը դուք նշելու եք ձեր ծննդյան օրը եւ այդ կապակցությամբ, ինչպես միշտ ես հայտարարում եմ, զեղչեր, ամենց որ համեցեք խորհրդատվության, բաց մի թողեք այս բաց հարիք հնարավորությունը, ձեզ շատ հետաքրքիր ամիս է սպասվում, դիտեք այս վիդեոն մինչեւ վերջ եւ ամեն ինչ կիմանաք։ Եվ այսպես հուլիսը սկսվում է հուլիսի 3-ին լիալուսնով, հուլիսյան լիալուսին, տեղի կունենա այդ եղջերի 11-րդ աստիճանում և ձեր 7-րդ աստղատանը, սիրելիներս, 7-րդ աստղատունը ավանդաբար կապված է, գիտեք, զուգընկերների և գործընկերների հետ, այսինքն լիալուսինը պայծառացնում է, լուսավորում է, պարզաբանում է ձեզ համար այն խնդիրները, որոնք առկա են տվյալ աստղատան ոլորտում, այսինքն դուք ավելի հստակ կպատկերացնեք այն խնդիրները, որոնք առկա են ձեր անձնական հարաբերություններում և գործնական ոլորտում, ու հնարավոր է որոշ գործընկերների հետ դուք խզեք ձեր հարաբերությունները, հնարավոր է նաև որոշակի փոփոխության ենթարկվեն ձեր հարաբերությունները անձնական ոլորտում, կամ նոր հարաբերություններ ստեղծվեն, կամ հները ձևափոխվեն, կամ նու մարեն, ադա վատագույն դեպքում իհարկե, կապված է նրանից, թե որ մակարդակի վրա է առհասարակ գտնվում ձեր փոխհարաբերությունները։ 7-րդ տոնը կապված է նաև մեր թշնամիների հետ, այսինքն հնարավոր է ակտիվանան ձեր թշնամիները, պետք է ուշադիր լինեք, դուք կհասկանաք ով է ձեր իրական ընկերը, գործընկերը և ով է ձեր թշնամին։ Հատկապես այս լիալուսին իհարկե կսկան այն խեցգետիները, իհարկե բոլորը կսկան, բայց հատկապես կսկան այն խեցգետինները, ովքեր ծնվել են հուլիսի 1-ից 4-ը և հուլիսի 10-ին ակտիվության, նախաձեռնության, էներգիայի մոլորակ Մարսը մուտք է գործում կույս և ձեր 3-րդ աստղատուն, բավականին երկար ժամանակ Մարսը կմնա կույս նշանում մինչև օգոստոսի վերջը։ Եվ 3-րդ տունը ինքը խորհրդանշում է ուսում, վերապատրաստում, կոնտակտներ, ավելի ձեր հանդիպում, նոր հանդիպումներ հնարավոր են, կակտիվանան ձեր փոխհարաբերությունները քույրերի, եղբայրների մոտակա միջավայրի հետ, նու նաև ինքը խորհրդանշում է հնարավոր ավտոմեքենա գնեք կամ սովորեք վարել, պես որ բավականին ակտիվ կլինի, նաև կարճ ճանապարհներն են բավականին շատ լինելու ձեր մոտ, սիրելի խեցգետիններ, այս ընթացքում։ Եվ դեռևս հունիսի 27-ին Մերկուրին կապեր հրաօրթակության մոլորակ, Մերկուրին մուտք է գործել, ուրեմն հենց ձեր իսկ աստղակերպ, այսինքն խեցգետին, և դա ակտիվացնում է ձեր կոնտակտները, փոխհարաբերությունները, առհասարակ 3-րդ տունն է անդծված լինելու հուլիսին և Մերկուրին է գտնվելու ձեր իսկ աստղակերպում, իհարկե հուլիսի 11-ից Մերկուրին լքում է խեզգետինը և մուտք է գործում Արյուծ աստղակերպ, այսինքն ձեր 2-րդ աստղատունը, որը կապված կլինի ֆինանսների, ինչ-որ ձեր ֆինանսական ոլորտի մասին, դուք ավելի հստակ տեղեկատվություն կիմանաք, ինչ-որ ինֆորմացիաներ կգան, Մերկուրին կմնա Արյուծում մինչև հուլիսի 29-ին, այդ ժամանակ նա կտեղափոխվի արդեն կույս աստղակերպ և ձեր կրկին 3-րդ աստղանում, բանկան ակտիվ է, ինչ-որ հնարավոր է նոր ծանոթություն լինի ձեր մոտ այս ընթացքում, կամ շատ հետաքրքիր ճանապարհ լինի, որի ընթացքում դուք կարևոր հանդիպում ունենակ, այնպես որ կարևոր ամիսը ձեզ համար հուլիսը, բայց մի թողեք ճակատագրի բաց հարիք հնարավորությունները, սիրելի խեցգետիններ։ Եվ հիշեցնեմ, որ դեռևս հունիսի 17-ից Չարաբաստիկ Սատուրնը հետ ընթաց է դառնում ձեր 9-րդ աստղատանը, 9-րդ աստղատանը կապված արտասահմանի, ճանապարհների, ճամփորդությունների, հնարավոր է ինչ-որ դուք նորից ճամփորդեք այն վայրը, որտեղ արդեն իսկ եղել եք։ Եվ մյուս կարևոր իհարկե
գիտե որ արեգա կունիսի 20 մեկից արդեն մուկ է գործում խեցգետին կմնա խեցգետնում մինչև հուլիսի 23-ը իսկ 17-ին հուլիսի տեղի ունենալու նոր ալուսին ձեր իսկ խեցգետին աստղակերպի 24-րդ աստիճանը այսինքն նոր ալուսին ամեն ինչ նորացնում են նորովի եք դուք ընկալում կյանքը, նոր փոփոխություններ են սպասվում հատկապես այն խեցգետիններին, ովքեր ծնվել են հուլիսի 14-ից, 19 ընկած ժամանակահատվածում, ահա ձեր կյանքում ինչ-որ նոր փոփոխություններ կլինեն գալիք տարվա ընթացքում, որովհետև այն ժամանակ, երբ որ լինելու է նոր ալուսինը, դուք նշելու եք ձեր ծննդյան օրը, այսինքն սոլար աստղաբանական ծննդյան օրը. Եվ հուլիսի 17-ին ևս կարևոր մի աստղաբանական իրադարձություն է տեղի ունենալու, ուրեմն լուսնային հյուսիսային հանգույցը մուտք է գործում խոյ և ձեր 10-րդ աստղատունը նպատակների տունը, ասենք գործնական ձեր այսպես ձգտումների տունը, նաև սոցիալական կարգավիճակի տունը, հնարավոր է ինչ-որ նոր աշխատանք, նոր պաշտոն, նոր առաջարկություն ձեզ լինի, ոչ միայն գործնական, այլ նաև անձնական. Դե պետք է հիշեք, ինչ է ձեր հետ պատահել սրանից 18 և 9 տարի առաջ, որպեսզի հստակ պատկերացնեք, թե ինչ իրադարձություններ կարող են լինել ձեր հետ այս ընթացքում. Եվ վերջապես, ուրեմն, հուլիսի 23-ին սիրով գեղեցկության մոլորակ Վեներան մուտք է գործ, որը գտնվում է արդեն իհարկե վաղուց գտնվում առույցում, դառնում է հետընթաց, նա բավական երկար ժամանակ կմնա առյուծում եւ ձեր երկրորդ աստղատանը, որը ֆինանսների տուն, այսինքն հնարավոր է ինչ-որ նոր ֆինանսական հնարավորություններ կամ հին ֆինանսական այդ ձեր աղբյուրների նորովի այսպես վերածնում դլինի եւ դուք նորից այդ գումարները սկսեք աշխատել այն ձևով, երբեմնի աշխատել եք, բայց հիմա դա ասենք այսպես կնորոգվի, վերակենդանացվի, այսպես ասած, բավական երկար ժամանակ է մնում առյուծում, այսինքն ձեր երկրորդ աստղատանը մինչև հոկտեմբերի 9, այսինքն բավական երկար ժամանակ հնարավորություն կունենաք դուք բավականին գումարներ վաստակել այդ ձեր այդ, չգիտեմ, հնարավոր ինչ-որ դուք ունեիք այսպես եկամուտների աղբյուր, շատ լավ է, եթե դուք զբաղված եք գեղեցկության ոլորտում, այդ ժամանակ դուք իհարկե ավելի շատ գումար կվաստակեք. Եվ հիշեցնեմ, որ հուլիսի 1-ից խապկանքների և աննորոշության մորակ Նեպտունը դառնում է հետընթաց ձկներում և ձեր 9-րդ տանում, 9-րդ աստղատունը կապված արտասահմանի, հեռավորի, նաև բարձրագույն կրթության, ճանապարհորդությունների հետ, այնպես որ հնարավոր է նորից ինչ-որ համ Սատուրն է 9-րդ տանը, համ Նեպտունն է հետընթաց 9-րդ տանը, հնարավոր ինչ-որ մի տեղ մի վայրում հայտնվեք, որտեղ արդեն իսկ վաղուց եղել եք, նորից գնաք այնտեղ. Եվ իհարկե հուլիսի 23-ին Վեներա հետ միաժամանակ, հենց Վեներա դառնում է հետընթաց, արեգակը մուտք է գործում առյուծ և ձեր երկրորդ աստղատուն, այսինքն բավականին արտահայտված է ձեր մոտ այս ամսվա ընթացքում 7-րդ տունը, այսինքն գործընկերների տունը, երկրորդ աստղատուն, այսինքն ֆինանսների, ֆինանսական հնարավորությունների տունը, 10-րդ տունն է ընդգծվում նաև գործնական, այսպես շատ ակտիվ ամիս է լինելու, այնպես որ մեծ հնարավորություններ ունեք այս ամսվա ընթացքում անպայման եկեք խորհրդատվության, որովհետև բավականին մեծ զեղչեր է լինելու, այնպես որ բաց մի թողեք այս բացառիկ հնարավորությունը, ես ձեզ ցանկանում եմ ամենայն բարի, կհանդիպենք։